Նոր կյանք, նոր արարում եւ առաջ գնալու կամքի դրսեւորում։ Գյումրու Սերգեյ Մերկուրովի անվան նկարչական դպրոցում կայացել է ցուցահանդես նվիրված երկրաշարժի 30-րդ տարելիցին։ Այն կրում էր Զարթոնք խորագիրը։ Ցուցահանդեսին ներկայացվել են դպրոցի սաների ձեռքի աշխատանքները, խմբակային եւ անհատական կտավներ, քանդակներ, գոբելեններ։ Սաներն իրենք երկրաշարժի ականատեսը չեն եղել, սակայն իրենց ստեղծագործություններում ներկայացրել են լավատեսություն եւ կորստի ցավից զատ նաեւ ապրելու եւ կյանքի նոր էջ բացելու կամք։ Ցուցահանդեսը կշարունակվի մինչև դեկտեմբերի 13-ը։ Իհարկե, մենք շատ կարևոր պետք է համարենք, որ մենք անպայման մեծ պատկերասրահ ունենանք, չգիտեմ, տարբեր տեսակի նաև արվեստի հետ կապված անեն ամեն ինչ, փորձում ենք անել։ Հիմա մենք դավցարակին ունենք, մուշ երկու թաղամասում ոչ մի բան չունենք։ Ես մեր ծրագիր եմ մշակում, որ այնտեղ արվեստի կենտրոն բացենք։ Ինչի՞ չէ, ցեզիկից, որտեղ տաղանդավոր երեխաներ են հավաքված, որոնք հիմա հարաբարական սարքում հլի չեն սարքի արդեն ուրախացել։ Պիտի անպայման մեր իշխանությունները, կառավարությունը անպայման ավելի ուշադիր լինի մեր քաղաքի նկատմամբ, ավելի ուշադիր, եւ այդ ապակենտրոնացում քաղաքականությունը, որ 14 նախարար են փոխել, այդ նախարարների բոլոր ծրագրերի առաջին կետը եղել է ապակենտրոնացում հարցը, որ Երևանից դուրս կա, Երևանից դուրս կա, եւ հետո ուշադրությունը դարձվի նաեւ այսպիսի հնագույն քաղաքների վրա, որոնք ոչ միայն քաղաքն է հնագույն այդ մարդիկ, այլ նաեւ արվեստագետները, որոնք այնքան հետաքրքիր են, որոնց պիտի տանել աշխարհին ցույց տալ, բայց ցավոք սրտի մենք բնատնտեսություն ենք, մենք մեզ ծափ ենք տալիս, մենք երբում մենք ուտում ենք, առայժմ դեռ քաղաք այդպես լավ ձևով չի պրոպագանդվում, ես դա եմ ուզում, որ արժեքը գիտենան մեր քաղաքի։ Իրենք չեն տեսել այդ ցավը եւ փառք Աստծո, որ չեն տեսել այդ ցավը, բայց երևի իրենց մեջ նստած է այդ ամեն ինչը, որովհետեւ տվյալ սերունդը ապրում է դրանով եւ իրենց էլ է փոխանցվել ինչ-որ մաս, բայց իրենք ավելի լավատեսորեն են մոտենում աշխատանքները, տեսակ ինչքան պոզիտիվն են։ Նկարախմբակային արված նկարը ավելի շատ եւ ներկայացված է Գյումրու կոլորիտը։ Եղել են տանուշ քննարկում եւ փորձել ենք ներկայացնել նկարի միջոցով Գյումրվան տանուշ կոլորիտը, ներկայացնելով երկրաշարժի թեման, մեր քաղաքը, շենքերը։